Թերթեմ Լայֆի թոքթայմի շրջանակներում հյուրընկալվել էր նախորդ տարվա մայիսին ողբերգական դեպքի հետևանքով դեպետ գետն ընկած ու մահացած երիտասարդ հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի ամուսինը, դերասան, հումորիստ և սցենարիստ Վահե Խաչատրյանը, որը հարցազրույցի ընթացքում առաջին անգամ խոսել է կնոջ Արմինե Ճաղարյանի կորստի հումոր վերադառնալու, կյանքի բարդ փուլի և բացասական մեկնաբանությունների մասին։ Star News-ը հետևել է դրան։ Վահեն նշեց, որ ինչից էլ խոսեն, բան չի փոխվելու։ Ստեղ ամենամեծ ցավն ենա, որ ինքը չկա։ Կարևոր չի, որ իմ կինն է, ուղղակի այն, որ ինքը չկա։ Ես որ խնդրել եմ ինքն իմ կինը դառնա, այդ նշանակում է, որ իմ արժե համակարգից ելնելով ինքն իմ համար լավագույնն է, բոլոր ժամանակների լավագույնը, ու տենց էլ կմնա։ Կուզեմ ուղղակի, որ իրա մասին շատ ավելի շատ իմանան մարդիկ, որ ինքը մեծ արժե համակարգի տեր մարդ է, ինքը լավ անձնավորություն է։ Ես իրա կողքին ավելի լավն եմ դարձել։ Ես մինչև իրա հանդիպելը լավը չեմ եղել, ու հիմա էլ լավը չեմ։ Երբ ինքը կար, ես զգում էի, որ ես լավն եմ։ Ինքը չէր կարա վատի հետ լիներ։ Փաստ է նա, որ ինքը հիմա չկա, ու այդ որ գրում են, ոնց հակարում մտնի հումորի մեջ, ինչ որ վատ, պրիմիտիվ բաներ են գրում։ Լավ, եկեք, հարց չկա, ոնց ապրեմ։ Երկու ելք կա, կամ պիտի ապրեմ, կամ չապրեմ, ոնց անենք։ Շատ հնարավոր է մի կին իմ մասին վատ բան գրի, ով թորանը սիրելով գրելու է, բայց ես դաժե երեխա չեմ ունենալու, բայց ինքը տենց գրելու է, անկեղծացավ Վահե Խաչատրյանը, առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։